Toyota Fortuner և մասնաբաժին 1 միլիոն անվճար սկիներից։ Աջարաբեց կետեյեմ, միշտ ստացիր ավելի։ Ժամադադարը գտնում է Մարտիրոս Սարյանի տուն-թանգարանում։ Եվ մենք այսօր զրուցելու ենք տուն-թանգարանի տնօրեն Լեկին Ռոզան Սարյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես կուզենայի մեր զրույցը սկսենք օրերս մշակույթի դաշտում աղմուկ բարձրացած մի առանցքային խնդրից։ Արդեն քանի օր է այդ հարցն է քննարկվում Կոնստանտին Նորբելյանին օպերային թատրոնի տնօրենի պաշտոնից ազատելու կամ հեռացնելու խնդիրն է։ Եվ սա կարծում եմ մեր մշակույթում իսկապես առանցքային խնդիր է, մի մասը պայքարում է, որ չհեռանա հենց օպերայի երգիչ երգչախումբը, երաժիշտները, իսկ մշակույթի նախարարությունը արդեն հրամանը կայացրել է հենց, եթե չեմ սխալվում, ապրիլի 28-ին։ Ես չեմ կարծում, որ կգտնվի մեկը, որ հասկանում է օպերային ակադեմիական թատրոնի նշանակությունը մեր մշակույթի և մեր Հայաստանի համար կողջուներ այս որոշումը։ Եթե մենք խոսենք տնորեն լինելու, հա, այդ պաշտոնի մասին և Կոնստանտին Նորբելյանի այն աշխատանքը, որ նա անում է, իհարկե, եթե մեր օրենքում լիներ գերակայությունը գեղարվեստական ղեկավարի և ստորադասությունը պոակի տնորենի, որը պետք է թե լեզու իմանա, թե ուրեմն գրագրություն անի մշակույթի նախարարության հետ, նամակներին պատասխանի և այդ ասենք ադմինիստրատիվ զուտ, այսպես չինովնիկական գործառույթը, եթե դա ստորադասվեր գեղարվեստական ղեկավարի պաշտոնին, ապա ես չեմ կարծում, որ որպես պրոբլեմ կլիներ, բայց քանի որ տնորենն է որոշում քաղաքականությունը, երկացանքը եւ այլն եւ այլն, ապա հասկանում ենք, որ պարոն Նորբելյանը պիտի ընդվզեր և նրա հետ միասին պետք է ընդվզենք մենք բոլորս, որոնք շահագրգծված են տեսնելու բարձրորակ ներկայացումներ, որ այդ ներկայացումներից, ինչպես ասում են, Նավթալինի հոտ չգա և դա լինի իսկապես արվեստ իր բոլոր, իսկ բեմադրությունները օպերային թատրոնի, դա սինթետիկ արվեստ է։ Դա և երաժշտություն է, և նկարչություն է, և բեմականացում է, դիզայն է, այդ ամենը ստեղծում է յուրօրինակ արվեստի գործ, որը ըմբոշնում են դահլիճում նստած ունկնդիրները։ Եվ արդյոք չինովնիկ մարդը, հա, նա կարող է բավարարել, այսինքն իսկապես այդ քաղաքականությունը մշակել, կարողանալ համաշխարհային ասպարեզ դուրս բերել մեր օպերային թատրոնը, կարող է գտնել ներդրողներին, կարող է մեծ գումարներ բերել օպերային թատրոն, կարողանում է երկացանքը ընդլայնել և ունենալ այն քանակությամբ ներկայացումներ, որոնք անհրաժեշտ են ակադեմիական օպերային թատրոնի համար։ Արդյոք հետաքրքրել է այն հարցը, թե ինչպիսի ստեղծագործական ծրագրեր ունի Օրբելյանը ապագայի հետ կապված, ինչպիսի ուրեմն բանակցություններ է վարել աշխարհի տարբեր թատրոնների հետ, որպեսի նրանք օժանդակեն մեր օպերային թատրոնին։ Դա զուտ մասնագիտական հարցեր են, բայց ես ինչքան հասկանում եմ, այդ հարցերը մնում են դուրս զուտ իրավաբանական օրենքների կարչելու, օրենքին հետևելու, իսկ արդյոք մեր օրենքները կատարյալ են, արդյոք
մենք կարիքը չունենք հենց այդ օրենքների վրա աշխատել, ոչ ոք, ոչ ոքինչի անհանգստացնում արդեն, քանի տասնամյակից ավել ես տնորեն եմ, մենք չունենք թանգարանների մասին օրենք, և չես հասկանում, թե դա ինչպես պիտի լինի։ Պիտի Սարյան, այդ օրենքները տարիներ շարունակ ասում են, որ չկան, փորձում են, չի ստեղծվում, և այդ օրենքների անկատարության դաշտում մեկ-մեկուկես տարի առաջ, շուրջ մեկուկես տարի առաջ, հրավիրվեց Կոստանդին Օրբելյանը օպերային թատրոն, ուրեմն խնդիր կար, հրավիրվեց, և այդ խնդրին լուծում պետք է տրվեր։ Եվ կարծեմ տրվեց, ինչ-որ մի դրույք փոփոխվեց, որը հնարավորություն տվեց Օրբելյանին լինել լիգիտիմ տնորեն։ Նվագախումբը, երաժիշտները, երգիչները օպերային թատրոնի, նրանց կողքին նաև մեր արվեստագետների մի որոշակի ստվազանգված կանգնացա և պահանջում է, որ… Թատրոնական բոլոր գործիչները, բոլոր թատրոնները… Կոստանդին Օրբելյանը մնա, հիմա ինչ է, այդ մարդկանց չպետք է լսեն, իրենք ուզում են, որ իրենց տնորենը լինի Կոստանդին Օրբելյանը, հիմա… Ես ներկայ էի օպերային թատրոնի կոլեկտիվի ժողովին, և ես զարմացած էի այդ միահամուր կարծիքին, որոնք նրանք արտահայտում էին, չէ որ նրանք շահագրգռված են նաև, որ օպերայում աշխատելով անեն այն, ինչ որ անում են այսօր, շատերը աշխատելով տասնամյակներ նման իրավիճակ ստեղծագործական չեն ունեցել, շատ վաղուց, և ինչքան կարելի է նույն այդ պանին ոտքը դնել, գլուխը խփել և շարունակել, այսպես համառությամբ մեծ արվեստագետներին Հայաստանից, այսպես ասած, դուրս հրավիրելու քաղաքականություն վարել մշակութային դաշտում, ինչքան կարելի է, դա գալիս է սովետական տարիներից, դա շարունակվեց արդեն ազատ անկախ Հայաստանում, քանի դառնացած և այդ դառնությունից նույնիսկ հիվանդություններ վաստակած, Լևոն, ուրեմն, մեր Տիգրան Լևոնյանը, մեր Գեղամ Գրիգորյանը, չէ որ նրանք կարող էին ավելի երկար, Արամ Արաբեկյանը, այո, ո՞ր մեկին ասես, դառնացնել այն աստիճան, որ մարդիկ ուղակի հիվանդություններ ձեռք բերեցին, ում խղճին են այդ մարդկանց կարճ կյանքը և այդ դառնությունը, ում խղճի վրա է, ումից պահանջենք, և ինչու ենք շարունակում այս նույն գիծը շարունակել։ Հիմա սա բարեփոխում է մշակույթի դաշտում, կոնկրետ ունենալով մեր աչք առաջ օպերային… Սա խանգարել, խոչընդոտել, և գիտեք ինչ, ցավալին են է, սովետական տարիներին այսպես շատ սև գործ էին անում, այսպես չերևացող մարդիկ, որոնք ԱԱԾ-ի կողմից դրված և այլն, ինչ-որ մարդիկ էին, որոնք ներքին խառնակցություն, ինչ-որ տանել, բերել, ինչ-որ բաներ գրել, ես վախենում եմ, որ այդ պրակտիկան սկսում եմ վերածնվել, բայց հիմա արդեն դա ոչ թե ասենք ԱԱԾ-ի ինֆորմատորներն են, այլ իրավաբաններ, ասած, այսպես կարելի է մարդկանց ուղղակի խեղտել այդ անկատար օրենքներով և ասել, որ սա է և բոլորը հավասար են օրենքի առաջ և լավ, բայց գիտեք ինչ, մշակույթը պետք է պահպանել, պաշտպանել, մեր մեծ վարպետ Մարտիրոս Սարյանը, որ ինչպես ասեմ, ինչ էր ասես, որ չի տեսել, ինչքան են խանգարել, ինչքան են խեղտել, նրան ամբողջ կյանքը եղել է պայքար չինովնիկների դեմ, որոնք նրան սովորեցնում էին ինչպես պետք է նկարել, ինչ պետք է նկարել, քննադատում էին, ուղղակի թունավորում էին նրա կյանքը, և նա նամակներում գրում էր մշակույթի կառավարիչները, ղեկավարները պետք է նման լինեն այգեպանի, որը ստեղծում է բույսերի, ծաղիկների համար նպաստավոր պայմաններ, որ նրանք ծաղկեն և իրենց գեղեցկությամբ ուրախացնեն բոլորին, իսկ ինչ է արվում,
Արվում է այնպես, որ ամեն ինչ խեղդվի, հենց, այսպես ասած, իր հիմքում, հա, ինչին է դա նպաստելու, ես չգիտեմ, ինձ թվում է իմաստությունը վերջո կհաղթահարի այս կրիզիսը և կփորձեն ճիշտ որոշում կայացնել դուրս գալու համար այս իրավիճակից։ Այն ժամանակ Սպենզերյանի թանգարանի մասին էր շատ բուռն քննարկումներ, որ պետք է օպտիմալացվի, միացվի ուրեմն բանի Չարենցի անվան գրականության արվեստի թանգարանին կամ մյուս թատրոնները, նույն համազգային թատրոնը։ Եվ մենք անթատ ինչ-որ ստրեսային վիճակներ ենք ապրում։ Այո, անընդհատ այդ ճգնաժամը խորանում է մշակութային դաշտում։ Բայց գուցե պետք է ինչ-որ, չգիտեմ, խելամիտ և իմաստուն մոտեցում լինի վերջի հաշվով, որտեղ այսպես չի կարելի, բոլորը ստրեսային վիճակներ ենք ապրում։ Այո, մի գրչի հարվածով չեն ազատում, հեռացնում, այլ զրուցում են հետը հաշվեն նստում, նրան են նախ լսում։ Իդեպ ես պիտի ասեմ, որ մշակույթի նախարարությունում կան մարդիկ, որոնք լսելու ունակ են, որոնք հարգանքով են խոսում պողակների տնորենների հետ, լինեն դա թանգարաններ, թատրոններ, փորձում են հասկանալ, փորձում են ինչ-որ օգնել, բայց ունենք այն, ինչ որ ունենք, որտեղ որոշում կայացնողները մեր ձայնը չեն լսում։ Տպավորությունը ստացվում, որ մշակութային ճգնաժամից դուրս գալու ելք են փնտրում, բայց սա չէ ելքը, կարծում եմ։ Չէ, սա փակուղի է, ես շատ իսկապես ցավ եմ զգում այս ստեղծված իրավիճակի համար, որտեղ մենք ունենք, եթե մի բան ունենք, նա մեր մշակույթն է, մեր խնդիր ունենք մեր մշակույթը ճանաչելի դարձնել աշխարհին, այլ ոչ թե փակվենք մեր սահմանների ներքո, ասենք, որ մենք ամենահանճարեղ ազգն ենք, մենք այս ենք տվել, այն ենք տվել աշխարհին, էլ ուրիշ ոլորտ չկա, որտեղ մենք ենք առաջինը, բայց խեղտել ստեղծագործ միտքը, խեղտել արվեստաբան գետների աշխատանքը, որը ինչ-որ ավելի ազատ դաշտի կարիք ունի, ապսոս իհարկե, և ինձ թվում է սա պետք է շտկվի, այսպես չի կարող, ես համեն այն դեպս հորետեսությունից հեռու մարդ եմ, քանի որ այս կտավների ներքո հնարավոր չէ լինել հորետես, և մենք ամեն մեկս պետք է փորձենք մեր ձայնը լսելի դարձնել և պահանջել, որպեսի հաշիվ նստեն արվեստագետների հետ, եթե մենք ասում ենք, որ այո, մենք ունենք այսպեսի մարդիկ, այսպեսի գործիչներ, ինչու մենք նրանց փոխանակ օգնենք, դնում ենք շատ անգելանելի վիճակների մեջ։ Եվ արդյոք Հայաստանից գնալն է միակ ելքը այդ արվեստագետների համար։ Չէ, որ նրանք գալիս են իրենց պարտքը տալու, իրենց հայրենասիրական պարտքը տալու իրենց հայրենիքին։ Արդյոք Կոնստանտին Օրբելյանին հարկավոր էր այս գլխացավանք, չեմ կարծում, նա զուտ դրթված էր իր հայրենասիրական մղումով, և դա հասկանալի է, իսկ բերել մեկ ուրիշին, որին կհետաքրքրեն ֆինանսական հոսքերը և այլն, չէ, որ հիմա փորձում են Օրբելյանի գլխին կապել այն պարտքերը, որոնք կուտակվել էին մինչև նրան տնորեն նշանակելը, հա, մոտ 95 միլիոն դրամ, կներեք այդ բոլոր մարդիկ, ովքեր մինչև Օրբելյան աշխատել են, ինչու նրանցից չի պահանջվում այդ գումարները, ինչու են պահանջում մեկից, որ իր անձնական գումարներն է ներդնում, որպեսի օպերան ծաղկի և հասնի ինչ-որ տեսանելի արդյունքների։ Փաստորեն ինչ եղավ հիմա անցյալ տարի, հա, ֆինանսավորումը կրճատվեց օպերայի, այդ նույն չափով, ինչքանով որ չարաշահումներ են արվել մինչև Օրբելյանը, նույն չափով կրճատվեց օպերայի ֆինանսավորումը,
Կներեք, իսկ ինչպես պետք է օպերան կարողանա աշխատել նման պայմաններում? Եթե Օրվելյանին էլ, ասենք, հասնենք այն կետին, որ նա իսկապես հեռանա Հայաստանից. Վերջին հաշվով մարդը համաձայն է աշխատել գեղարվեստական ղեկավար առանց տնորինելու, բայց որպեսի տնորենը լինի մի մարդ, որի հետ նա կարողանա աշխատել, ոչ թե դրսից բերված մի մարդ, որ ունենա իր ամբիցիաները, և նրա միակ նպատակը լինի Օրվելյանին ամեն կերպ այստեղից հեռացնելը։ Արդեն քանի տարի է միջազգային աճորդներում Մարտիրոս Սարյանի կտավները կեղծվում և անշնոր կերպով են կեղծվում ու հանում են վաճառքի, աճորդի, կարծես նպատակն է ցույց տալու, որ Սարյանը վատ շնոր նկարիչ է, ովքեր են դրա հետևում կանգնած, ինչ նպատակով է դա արվում։ Գիտեք, դա մինչև անցյալ տարի փաստորեն առաջին իսկ օրվանից, որ ես դարձա տնորեն, առաջ էլ գիտեի այս սարսափելի ուրեմն գործընթացների մասին, բայց չէի պատկերացնում, որ դրանք ընթանում են մշակույթի նախարարության, առընթեր, ուրեմն փորձագիտական կենտրոնում. Այսինքն այդ թղթերը, որոնք հաստատում են կեղծիքը, տրվել են Հայաստանի Հանրապետության, Մշակույթի նախարարության, ուրեմն գերբով և այլն ամեն ինչով պետական թուղթ է դա։ Որ կտավները… Կեղծ կտավներին կանանչ ճանապարհ էին տալիս, մեկը չի, երկուսը չի… Մեր Մշակույթի նախարարությունը… Այո։ Որ իբր դրանք օրիգինալ են, կեղծված չեն, բնօրինակներն են և համում են աճորդ։ Այո, գովերքելով նրանց արժանիքները այդ խայտ տարակ գեղանկարչության։ Եվ ես այդ մասին խոսեցի պարոն Ամիրյանի հետ, նա պատրաստ էր այդ իրավիճակը շտկելու, բայց ես հասկացա, որ նա չի կարող դա փոխել, դա գնում էր շատ ավելի դեպի բարձր ինստանցիաները, որտև նույնիսկ… Հայաստանի մակարդակով, թե ավելի… Հայաստանի մակարդակով, դա, այսպես ասաց, նա չէր կարողանում այդ իրավիճակը շտկել, բայց ամբողջ այդ փաստաթղթերը, թղթերը, այդ ամենը, ինչ որ ես ունեի ձեռքիս տակ, ես ներկայացրեցի Մշակույթի նախարարությանը և դա օրակարգում էր, կարգի բերել այդ դաշտը։ Եվ առաջին բանը, որ արեց Տիկին Լիլիթ Մակունցը, երբ որ ստանձնեց Մշակույթի նախարարության պաշտոնը, նա աշխատանքից հեռացրեց տնորենին այդ ժամանակ, այդ ամբողջ տարիների ընթացքում այդ ամենը, այսպես ասած, տնորինող տնորենին։ Բայց… Նորից շարունակվեց։ Նրան փոխարինեց իմ կոլեգան Լիլիթ Սարգսյանը, որին ես ճանաչում էի որպես շատ լավ արվեստաբան, և հույսեր էի կապում, որ նրա գալով այդտեղ ինչ-որ իրավիճակ կփոխվի, բայց նա այնտեղ փաստորեն շարունակում էր շրջապատված լինել այն մարդկանցով, որոնց հետ աշխատել է նախկին տնորենը, նրանցից ոչ ոքին նա չկարողացավ աշխատանքից հեռացնել, որտեղ փոխարինելու մարդիկ չկան, հասկանում են, փորձագետներ չունենք։ Ինչու են շահագրգռված այդ մարդիկ այդպիսի բան անել, գումարները աճուրդից, որ վաճառում էր, ուր էր գնում։ Չէ, աճուրդից արդեն չէ, գումարները այստեղ էին տրվում նման թուղթ, փաստաթուղթ ստանալու համար և լեգիտիմացնելու կեղծիքը։ Ինչու… Թե ով էր, ինչ էր, ինչու… Կներեք, դա շատ շահաբեր գործառույթ է։ Այսինքն մի բան, որ ոչինչ չարժի, դուք հասկանում եք, կեղծիք է, ոչինչ չարժի, զրո է նրա արժեքը, նրան տրվում է փաստաթուղթ, որ սա Սարյանի աշխատանքն է, ուրեմն…
Այսինքն մեր ներսում մարդիկ կան, որ ուզում են վարկաբերել Սարյանին։ Այո։ Ինչու՞։ Վարկաբերել մի կողմից, մյուս կողմից գները իջեցնել, չգիտեմ, արդեն ուր են իջել։ Հա, ինչ որ $15,000, $25,000 կարծեմ իջել մինչև։ Շատ իջան գները Սարյանի միջազգային աջակցությունները։ Այս գործառույթների պատճառով։ Եվ Ամերիկայում գործում են երկու աջակցային տներ, որոնք ուղակի կապի մեջ էին, հանցագործ ուղակի կապի մեջ էին մեր փորձագետների հետ, փորձագիտական բյուրոյի հետ, որոնք այդ թղթերը նույնիսկ գցում են իրենց կայքի մեջ, եւ դա մինչեւ այսօր պատտվում է, մինչեւ այսօր, եթե մտնեք այդ աճուրների կայքերը, այդ թղթերը այնտեղ կան, եւ երբ որ մենք իրենց ուղակի դիմում էինք, ասելով, որ գիտեք ինչ, բացի նրանից, որ Սարյանի արվեստին այնքան քաջատեղյակ ենք, որ նկարը ֆոտոյով էլ կարող ենք ասել, որ սա կեղծիք է, Սարյան տուն-թանգարանում է հավաքված հսկայական ինֆորմացիոն բազա, այսինքն դա Սարյանի ցուցակներն են, իր ձեռքով կազմված, դա լուսանկարներ են, դա կատալոգներ են բոլոր ցուցահանդեսների, որ նա մասնակցել է, եւ նկարը, ինչպես եւ մարդ, ունենում է անձնագիր, պատմություն։ Այդ նկարները, որոնք կեղծիքներ են ըստ մեզ, հետք չեն թողել Սարյանի ստեղծագործական կենսագրության մեջ ոչ մի հետք, ոչ մի ցուցահանդեսի չեն մասնակցել, ոչ մի կատալոգի մեջ չկան, բացարձակ հետևում, հա, Սարյանի իբր ձեռագիրը, Սարյանի ձեռագիրը, գեղանկարչությունն էլ խայտարակ։ Այսինքն դրսի այդ աճուրներից Եվ մեզ չեն հարցնում, նրանք մեր տեղը գիտեին, բայց նրանք գիտեին իրականությունը, նրանց ինչին էր պետք հաստատել այն, ինչ որ նրանք գիտեն, որ ինչ են անում։ Ինչի պետք է դիմեն։ Փորձագիտական փորձագետները Հայաստանի երկրից է Սարյան թանգարանին չեն դիմել որևիցե խորհրդակցություն հարցնելու համար։ Չեն դիմում ազգային պատկերասրահի, որի նկարների մոտիվներով կեղծիքներ են ստեղծվում։ Չեն դիմում, կարիքը չունեն, շատ լավ գիտեն ինչ են արել եւ ինչ էին անում։ Այսինքն դրսից աջորդներից կապ ունեն, սև գործակի մեջ են, մեր ներսում փորձագետների, նախարարության աշխատողների հետ այդպիսի կտավներ են ներկայացնում, այսինքն դա արդեն դառնում է դրսի համար քաղաքականություն, որպեսզի մեր նկարիչը, որ համաշխարհային ճանաչում ունի, դուրս գա համաշխարհային այդ աճուրներում, այսինքն իր տեղը կորցնի։ Իր տեղը չգտնի։ Այո։ Այն որ նա եղածն է կորցնի։ Եղածն է կորցնի։ Այսինքն դա դրսի ու ներսի սև գործարքն է։ Այո, բայց դա մենք անում ենք մեր ձեռքերով։ Այո։ Մեր տունը մենք ենք, պետք չի որևիցե մեկին մեղադրել։ Չնայած դա շատ ուրախանում են մյուս ազգի ներկայացուցիչները, բայց մենք ենք դա անում։ Ինչու օրինակ Հայաստանում չի գործում հեղինակային իրավունքը, բացարձակապես ոտնահարված, ինչու այդ օրենքի հետևից չեն ընկնում մեր փայլուն իրավաբանները, ինչու ես որպես Մարտիրոս Սարյանի հեղինակային իրավունքի ժառանգ, բացարձակ հեղինակային իրավունքի ժառանգ, չեմ կարողանում պաշտպանել Սարյանի արվեստը զեղծարարներից, ինչու, որովհետև չի աշխատում, այն ինչ որ պետք է, օրենքը գրված է, շատ գեղեցիկ շարադրված է, բայց ինչու չկա շահագրգռվածություն այդ օրենքի կետերը պաշտպանել եւ հետեւել։ Պաստորան, այսօր շարունակում է կամ վտանգը կա, որ շարունակվի։ Վտանգը կա, որովհետեւ պաստորեն հիմա այն տնորենը, որը պաշտոնակատարն էր, հա, այդ փորձագիտական կենտրոնի, արվեց ամեն ինչ, որ նա այնտեղից հեռանա, նա պաստորեն չդարձավ տնորեն, հիմա դեռ փոխարինում է, կարծեմ թե կարքին աղջիկ է եւ ազնիվ է, չեմ ունեցել որևիցե փաստ, որ կասկածեմ նրա ազնվությանը, բայց թե հետո ում կբերեն այնտեղ եւ
ով է ուղորդելու, որովհետև գիտեք ինչ, դա մաֆիա է, բարի զբուն իմաստով կոչենք իրեր իրենց անունով, և այդ մաֆիան շահագրգրված է լինելու, այնտեղ ներդնել, ներմուծել իրենց մարդու, որը կշարունակի այս հանցավոր գործունեությունը. Ես դրանից եմ վախենում, հիմա սպասում են, թե ինչ է լինելու, ինչպիսի արձագանքներ են լինելու, ինչպես է դասավորվելու, հա, քարտերը սեղանի վրա, և հենց որ նրանք զգան, որ կարող են շարունակել, նրանք կշարունակեն։ Որտեղ պաստորեն ոչ ոք պատասխանատվություն չկրեց արածի համար, ոչ ոք մեղա չեկավ արածի համար, մեր բերանը փակում են նրանով, որ դուք նկարը չեք տեսել, այդ կեղծիքը ձեր աչքով չեք տեսել, տեսել եք ընդամենը ֆոտո, և դա ուրեմն մասնագիտական առումով դուք իրավունք չունեք եզրակացություններ անել, դրանով մեր բերանը փակում են։ Իսկ ինչու է, որ նկարը Հայաստանում է, դուք մեզ չեք հրավիրում և չեք հարցնում մեր կարծիքը, երբ որ նկարը այստեղ է, դուք անում եք ամեն ինչ, որ արագ-արագ այստեղով անցնի և գնա Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ ոչ գնորդն է հասկանում Սարյանի արվեստից, ոչ մի բան, ոչ այնտեղի փորձագետներն են որևից է բան հասկանում, և պաստորեն աճուրթի է դրվում մի թուղթ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության առընթեր այս փորձագիտական կենտրոն։ Հուսանք այդ խայտառակության դեմը կառնվի։ Հույսը լավ բան։ Հիշեցնեմ, ժամը դադարի հյուրն էր Մարտիրոս Սարյանի տուն-թանգարանի տնօրեն տիկին Ռուզան Սարյանը։